Անտարես հրատարակչությունը հյութալի խնձորներ էր հյուրասիրում բոլոր գիրք կրծողներին ու իրենց տաղավարից օգտվողներին։ Անտարեսի տաղավարի մոտ անցուդարձը 3 օր չէր դադարում։ Էքսպոյի արդյունքներից գոհ են։ Հանրապետության 25 հրատարակչատների հնարավորություն էր տրվել ցուցադրելու և վաճառելու իրենց հրատարակած գրքերը։ Գործում էին նաև զեղչեր։ Այսօր եւս մի գրքի շնորհանդես եղավ, այդ գրքի շրջանակներում սպառեցինք 50 գրքի օրինակ։ Նոր գիրք է, գրքի Արամ Ավետիսի «Կույր կետադրությունը», ժամանակակից գրողներից ինքն է շատ վաճառվել, Գրիգի Հիսուսի կատուն, որը երկրորդ անգամ էր հրատարակվել, դա է շատ վաճառել, եւ արդեն մեր թարգմանական գրականությունը մենք սահմանել ենք 2 ժամ 30% զեղչ, ու կարող եմ առանձնացնել Նոբելյան մրցանակներ, առաջի անգամ տպագրված Մուզիլի գիրքը, ելի շատ քանակությամբ կարողացել ենք վաճառել 2 հատորն էլ միասին։ Մեր օտարգիր մատենաշարից ենք վաճառքներ շատ ունեցել, հիմնականում փամուկ են շատ գնում։ Երիտասարդ արձակագիր Գրիգն անձամբ էր վաճառում իր Հիսուսի կատու պատմվածքների ժողովածուն, զրուցում ընթերցողի հետ։ Գրքում արձակագիրը շոշափում է մեր քաղաքի խնդիրները, լուծման բանաձև առաջարկում։ Այս տաղավարում Հիսուսի կատուն ամենապահանջվածներից էր։ Այստեղ իմ վերջին գիրքն է մնացել, այսինքն վերջին օրինակը, մի փաստ, որը խոսում է հրատարակչի և գրողի կապի, այսպես ասած, արդարացված քայլի մասին, որովհետև շատ կարևոր է, որ գրող այստեղ լինի, ինքը վաճառի իր և իր ընկերների կամ ուրիշ գրքեր, մի բան, որը կարծում շատ հետաքրքիր գովազդային քայլ է։ 3 օր հանրությունը տեսավ, թե ինչ գրականություն է հրատարակվում, շփվեց գրողների հետ, ծանոթացավ նրանց ստեղծագործություններին։ Ձեռնարկը կարևոր էր նաև գրողների ու հրատարակիչների համար, ինչպիսին պետք է լինի գրող-հրատարակիչ հարաբերությունը, որպեսզի այդ գործակցությունից գոհ մնա ընթերցողը, ինչպես գրականությունը ակտուալ դարձնել նանոտեխնոլոգիական դարում։ Անցկացվեցին վարպետության դասեր, գրքերի շնորհանդեսներ, ստեղծագործողները տեղեկացան, թե ինչ ծրագրերի համար կարող են աջակցություն ակնկալել մշակույթի նախարարությունից, ինչպիսի ձևավորմամբ մատուցել գիրքը, ինչպես օգտվել միջազգային շուկա դուրս գալու հնարավորություններից, ինչպես համագործակցել հրատարակչությունների և գրական գործակալների հետ։ Փառատոնի օրերին Միրզոյան գրադարանում հավաքվեցին արվեստագետների, պետական պաշտոնյաների, ընթերցողների նվիրաբերած գրքերը, ընդհանուր առմամբ 432 գիրք, որոնք ազգային գրադարանի գրաբուսը կտանի Տավուշի մարզի սահմանամերձ համայնքների դպրոցների գրադարաններ։ Ուրախացնում են հանգամանքը, որ ջահելներն են ներկա ու գիրք են առնում ու խանդավառված են։ Ես երեք ռոք երաժշտի եմ գիրք ընծայագրել, որը նաև ինչ-որ բաժնի ծառել էր Մայակովսկու, չգիտեմ, քանի տասնամյակ առաջ լույս տեսած գիրքը։ Գրքի էքսպոն նաև տարվա ամփոփումն է, հրատարակչությունները ծանոթանում են միմյանց կատարած աշխատանքին, նոր հրատարակություններին։ Այս տարի շուրջ 50 նոր անուն գիրք է ընթերցողի սեղանին դրել Զանգակ հրատարակչությունը։ Հենց այսօր շատ պարահանջված էր Հարի Փոթերի 3-րդ հատորը, որը դեռ չկա, և մենք ամեն րոպե կամ ամեն ժամ լավ նամակ ենք ստանում տարբեր միջոցներով, որ վերջապես երբ կլինի Հարի Փոթերի 3-րդ հատորը։ Ես վստահ եմ, որ շնորհանդեսը կամ ուրեմն մեկնարկը շատ հետաքրքիր է լինելու, քանի որ առաջին 2 հատորները թարգմանական որակով և իրենց հայերեն լեզվի թարգմանությամբ շատ սիրվեցին և ընդունվեցին ընթերցողների կողմից։ Բուկինիստի առաջարկած այս տարվա գրքերը նրանով էին առանձնահատուկ, որ հանրագիտարանները ավելի պատկերավոր են և ավելի գեղեցիկ, 2013 թվականից այդ հանրագիտարանները կան։ Այս տարվա նորություններից են թատրոն գրքերը, որտեղ համհեքիաթն է և նաև վերջում երեխաներ կարող են պատկերները հանել և որոնք կարդոնից են, ու դրանցով խաղացնել, այսինքն հեքիաթը խաղալ։ Սրահից ոչ ոք դատարկաձեռն դուրս չի գալիս։ Մշակույթի նախարար Արմեն Ամիրյանի ձեռքում Զանգակի հրատարակած ոչ մի շաբաթ առանց բանաստեղծության ընտրանի օրագրի ժողովածուն է։ Որոշվել է Կոմիտասի ու Թումանյանի ստեղծագործություններով նման ժողովածու հրատարակել նաև 2019 թվականին։ Երիտասարդներին նախարարը խորհուրդ է տալիս առաջնահերթությունը տալ հայ դասականների գործերին։ Նրա խոսքով հաջորդ գրքի ցուցահանդես վաճառքի համար ավելի մեծ տարածք է անհրաժեշտ լինելու։ Այս երրորդ փառատոնի յուրաքանչյուր ուղղությունը արժանի է, իրավունք ունի առանձին ապրելու, կամ միասնաբար կամ առանձին նրանք գոյատևեն, մասնավորապես գրքի էքսպոն հաջորդ տարի անպայման կլինի տարածաշրջանային, եթե ոչ միջազգային, բայց մեր վերջնական նպատակն է միջազգային գրքի էքսպո ունենալը։ Դա կարող է լինել և այս փառատոնի շրջանակներում, և կարող է նախորդել, հաջորդել, և կարող է ապրել առանձին։
Փառատոնի փակմանը հայտարարվեցին գրական մրցանակաբաշխության արդյունքները։ Մրցույթին մասնակցության հայտ էին ներկայացրել բոլոր ցանկացողները առանց տարիքային սահմանափակման։ Մրցանակները տրվեցին արձակ, պոեզիա, դրամատուրգիա, մանկապատանեկան գրականություն անվանակարգերում։ Սկսնագրողներից սկսած, գրամոլներից սկսած մինչև բավականին պրոֆեսիոնալ մակարդակի բանաստեղծներ, արձակագիրներ եւ դրամատուրգներ երեք նոմինացիաներում ընդգրկված էին։ Ամեն ինչ էլ կար ու պատկերը այդպեսով ապահովված էր։ Մյուս կողմից էլ ես գուցե կմտածեի հետագա փառատոնների համար, եթե իրենք շարունակվելու են այս մրցույթի մասով, ստեղծելու մի վիճակ, որ մի քիչ ավելի մրցունակ լիներ սկսնակների համար, մի քիչ ավելի զատվեին կամ ֆիլտրման ենթարկվեին գրքամոլները, գրամոլները, իսկ պրոֆեսիոնալները իրենց մակարդակով իրար մեջ մրցակցեին, դարձյալ անանուն մնալով։ Գուրգեն Խանջյան։ Գուրգեն Խանջյանը դրամատուրգի անվանակարգում Երևան Բուքֆեստի առաջին մրցանակակիրն էր, երկրորդը Անուշ Ասլիբեկյանը։ Մանկապատանեկան գրականություն անվանակարգում երկրորդ տեղում էր Էլֆիկ Զոհրաբյանը, առաջին մրցանակակիրը Սիլվա Հովանիսյանն էր։ Չափածո ժանրում ըստ Երևան Բուքֆեստի ժյուրիի առաջին եւ երկրորդ տեղերում էին Ներսես Աթաբեկյանը եւ Հուսիկ Արամ։ Արցակում լավագույն հեղինակներն էին երկրորդ տեղում Հովանես Երանյանը եւ առաջին տեղում Համբարձում Համբարձումյանը։ Մրցույթին ներկայացրել եմ 3 պատմվածք, իմ առաջին շրջանի գործերից էր, այսինքն վաղուց հասունացել էր այդ գրքի տպագրությունը։ Պարզապես գործի բերումով անթատ հետաձգվում էր, հիմա ստիպած եմ լինելու խմբագրել, վերջնական տեսքի բերել, որպեսզի տպագրվի, որովհետեւ արդեն կարծես թե գումարը կա, պետք է զբաղվեմ արդեն դրանով։ Մրցանակային գումարները փոխանցվեցին հրատարակիչներին, որոնց ընտրեցին հեղինակները։ Գրքախառնությունը հաջողվեց, այսպես են գնահատում փառատոնի կազմակերպիչները, վստահեցնելով, որ Երևանը կարդացող քաղաք է, գրականությունը շարունակում է ապրել։ Նրա մահը գուժողները ակնհայտորեն սխալվել են։ Անուշ Առաքելյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։